տակ երկար ժամանակ է արցախցիները այստեղ ովքեր որ կան քաղաքական հանդիպումներ են ունենում տարբեր քաղաքական ուժերի հետ կոնսուլտացիաներ են դուք ինչ նկատառումներ ունեք ինչ արդյունք են դրանք տալու եւ հնարավորություն կա որ օրինակ քաղաքական ուժերի լայն կոնսոլիդացիա տեղի ունենա եւ այս շարժումը վերաճի ավելի մասշտաբային շարժման նախ ուզում եմ շեշտել որ ոչ միայն քաղաքական է, այլ հենց նոր հանդիպում եղավ, որը քաղաքական չէ, կազմակերպություններ, մենք բոլորի հետ ենք, քանի որ կոչ ենք արել բոլորի հետ բաց քննարկում իրականացնենք, ովքեր արձագանքել են մեր կոչին, եկել են հանդիպման, տարբեր ձևի քննարկումներ է գնում եւ այսինքն մենք այս պահին ուզում եմ շեշտել, որ սա ոչ միայն արցախցիների խնդիր, նաեւ ամբողջ հայության խնդիրն է, դրա համար բաց բանով գնում ենք համախմբման եւ թիվը մեծանալու եւ մենք մեր օրակարգից դուրս չենք գալիս, շարժում ենք մենք մեր օրակարգի շուրջ ու եթե այդ մարդկանց իրենց, չգիտեմ, կանոնադրության մեջ կա այդ կետերը, որը համընկնում է մեր օրակարգի հետ, այդ օրակարգի շուրջ աշխատում ենք, քննարկում ենք տարբեր առաջարկություններ իրենց կողմից, մենք մեր կողմից գալիս ենք մի եզրակացության, որ ինչպես անել, որպեսզի այս ամեն ինչ կատարվում այսօր Հայաստանում փորձենք, այսինքն դրական կողմից լինի, այսինքն այս պահին արցախցիները վաղը ցավոք սրտի կանգնելու են դժվարության առաջ իրենց տան վարձի խնդիր լինելու եւ այլն բնակապահովման ծրագիրը այս պահին չի գործում այնպես որ մարդիկ կարողանան կար ժամանակում դրան հասնեն որպեսզի կարողանան կար ժամանակում փորձել մենք մեր առաջարկությունները ու լուսման ճանապարհով մեր ձայնը բարձրացնել ու այդ ձև ոչ միայն կոնկրետ բնակարան մենք ունենք գերիների հարցը որ այսօր ցավոք սրտի անհայտ կորածներ ունենք որ ճակատագրերը դեռ պարզ չի ու ոչ մի քայլ չի գնում եթե գնում էլ է ապա դա չի երևում որը միանշանակ պետքա երևա պետքա բարձրաձայնվի ունենք այսօր Արցախում գյուղերը քանդվում այսօր Արցախի եկեղեցիները քանդվում որ այդ ամենի շուրջ մենք ունենք փաստեր մենք ունենք նկարներով որ դիմենք միջազգային դատարաններ կլինի միջազգային կառույցներ կլինի որ մեկեն չի դու մենակով դիմես մեկեն չի մի հոգու խոսնի մեկեն չի կազմակերպություններ խումբ լինի այսինքն մենք ինչու ենք գնացել այս քայլին մինչ այդ մենք հանդիպում էինք տարբեր ձևաչափով կառավարության ներկայացուցիչների հետ դեռ անընդհատ շեշտում են որ դա քո կարծիքն է կամ դու կարող ես ներկայացնել 100 հոգի 150 հոգի չգիտեմ x քանակ մարդկանց կարող ես ներկայացնել ու դա բան չի մենք հանրահավաք այսինքն ժողովրդի պահանջներ իրականացնենք որ դա իմ կարծիքը չէ դա ամբողջ մի հատվածի այսինքն դժվար ժողովրդի պահանջն է ու եթե պետք է այդ քանակն չի դες բանանում ասում են քիչ է կամ այդքան մարդա դուրս գոհում բայց մեծամասնությունը գոհ է մենք այդ համախմբման կոչով պետք է ասենք որ իրոք դա մենք չենք խափում եկեք մոնիտորինգ իրականացնենք տեսեք որ իրոք դա խնդիրներ է որը պետք է լուծվի Ինչպես բազմիցս նշվել է, ձեր այս հանդիպումները միայն սոցիալական բնույթ չեն կրում, բայց կառավարությունը միայն սոցիալական պահանջներն ու հարցերն է քննարկել։ Երեք կառավարության նիստում առաջարկվել է նոր ծրագիր, նախագիծ, ըստ որի արցախցիները պիտի ստանան աջակցություն, սոցիալապես անապահով արցախցիները, եթե նրանց եկամուտը 55,000 դրամը չի գերազանցում, ապա ընտանիքից մեկ անդամ պիտի ստանա 40,000 դրամ, մնացածը 10,000-ական դրամներ։ Արդյոք սա կգա փոխարինելու 40+10-ին եւ Եթե ոչ ինչ խնդիրներ կբերի։ Ներողություն եւ ինչու է կառավարությունը միայն սոցիալական հարցերի մասին բարձրաձայնում, որտեղ ձեր պահանջների մեջ 12 կետանոց միայն սոցիալական չէին։ Այդ հասցեն չեմ կարող պատասխանել թե ինչու կառավարությունը մենակ դրան արձագանքում, մենք շարունակելու ենք մեր պայքարը կոնկրետ մյուս կետերի շուրջ, որպեսզի նաեւ մեզ համար կարծես թե անում են դա նրա համար, որպեսզի պարակտում մտցնի եւ Արցախցուն վարկաբեկեն, որ ինքը գնում է գումարի հետևից։ Ես ուզում եմ նորից կրկնեմ, որ մենք գումարի հետևից չենք գնում։ Մենք չենք ուզում ոչ մի գումար, եթե կարողանում եք կար ժամանակում ապահովել կացարանով, բավարար պայմաններով, ապա եթե չեք կարողանում, գոնե փոխարինող միջև իսկ պետք չէ մեզ հետ քննարկել։ Դու գիտեք, որ ես հարցեր եմ մնում, այդ հասցեի տերը այսինչանն է, իր հետ պետությունը կապվի, իր գումարը ինչքան տալիս է տանվար փոխանցի, իսկ մենք յոլա գնանք այդ տան մեջ, գոյատևենք, միջև որ կացարանով միձև, այսինքն ծրագիրը կփոխվի, կբայելավի, քանի որ նաև ծրագիրը չի ճիշտ գործում, ծրագիրը չի հիմիկվա շուկական գներին համապատասխան, որ սերտիֆիկատ տված գումար ու
շուկայական գինը չես կարող այդ գնով տուն առնես հիմա փաստն է որ տարի ու մի քանի ամիս է ծրագիրը գործում է բայց շատ քիչ տոկոսով մարդ է օգտվել այդ ծրագրից հիմա կապած այս ծրագիրի հետ 40,000 դրամ պլյուս ընդհանուր 10,000 դրամ դա զուտ իմ ծրագիրը որ ասեն կառավարությունը աշխատում այն շոբան անում է բայց ասում եմ էլի դժվար չի ամեն ինչ իրաց ձեռնա մոնիտորինգ իրականացնեն լավ այդ ընտանիքում հաշվենք 5 հոգի մարդ են 5 հոգուն հասնելու է 40,000 x գումար այդ գնով արդյոք գալիս է 100,000 նախ չի անցնում իսկ տան գներն էլ 150,000-ից բարձր են ցավոք նաև ոչ միայն խոսքը չի վերաբերում Երևանին նույնիսկ մարզերում այսինքն գները բարձր են չի օգնելու դա կարող է մի փոքր թեթևացնի տվյալ այդ ում պետք է հասնում է 3000 ընտանիքի մոտավոր այսինքն էլի քիչ քանակ է կազմում բայց մույսները ոնց ապրեն 100 կներեք 120,000 150,000-ից որովհետև այդքան մարդ դուրս է եկել այդ ժամանակ բայց 20 տարուց հետո տալով քաշաթաղ շրջան տալով Խարվաճարի շրջանը մարդիկ դուրս են եկել արդեն ապրում էին Հայաստանում այսինքն արցախցիները ասում են 120,000 150,000-ից լավ հաշվենք 10%-ը ունի ստե բնակարան իրանց պետք է մի տվեք կամ մի 10% գները այսինքն աշխատում են ստանում են մեծ գումարներ իրանց էլ հանեք այսինքն բայց տակ 3000 ընտանիքի տալով ոչինչ չի փոխվելու ես ասում եմ փաս այդ մարդիկ վաղը կանգնելու են մեծ խնդիրների առաջ ուշ լինելու այդ մարդկանց փորձել շոբան անել հիմա ինչու են թողնում որ դանակը հասնի ոսկորին հետո ասեն դե չէ վիճակարան մի բան անենք եթե ու նաև դրական են որ այդ գումարները Հայաստանի բյուջեի չեն տալիս դրսի միջազգային կազմակերպություններն են ուղարկում սփյուռքն է ուղարկում ու եթե Իսպանիան այդ գումարներն էլ չկա թող հայտարարեն չգիտեմ համաարցախյան մարաթոն որ ժողովուրդ այս մարդկանց խնդիրները լուծելու համար այսքան գումար է պետք ու տենց խոշոր գումար էլ չի էլի հաշվարկում ես արցախցիներին բնակարանով ապահովելու համար, կացարանով ապահովելու համար, չեմ ասում, մինիմալ բավարար պայմաններ ապահովելու համար, այդպես մեծ գումար էլ չի։ Մենք մարաթոն իրականացնենք ու հստակ է թե ցանկություն կա իրոք արցախցիներին այստեղ պահելու, ոչ թե արտագաղթեն, եթե իրենց համար արցախցին այստեղ բեր չէ, այլ ռեսուրս է մարդկային, թե տնտեսության զարգացման համար, թե անվտանգության համար, ապա կարելի է ճիշտ իրականացնել։ Հիմա պետք է հասկանալ, մենք բեր ենք, թե չէ։ Դե շնորհակալ